Աշխարհում նոր կորոնավիրուսի տարածմանը զուգահեռ ըստ մասնագետների արագությամբ տարածվում են նաև տարբեր դավադրության տեսություններն ու միֆերը հիվանդության մասին։ Ամենապարզերից է տնական միջոցներով իմունիտետն ուժեղացնելն ու այդպիսով վիրուսով չվարակվելը։ Եվ բնականաբար առաջին միֆերը, որը ռեալ իրենց ազդեցություն ունեցան, դեպի գտան դա սննդակարգերի հետ կապված էր։ Okay, եթե հիմնական խնդիրը իմուն համակարգն է, եկեք ինչ-որ ձևով իմուն համակարգը լավացնենք, իսկ ինչ լավացնելու տնական տարբերակներ գիտենք, խոճապղպեղ, կիտրոն, չգիտեմ, սող, սխտոր, նմանատիպ բաներ։ Բժիշկ իմունոլոգ Սևան Իրիցյանը նկատում է, ուժեղ իմունիտետ հնարավոր է ունենալ, իսկ դրան կարելի է հասնել ոչ թե մեկ ամսում, այլ շարունակական ու տևական գործողությունների միջոցով, առողջ ծնվելով ու մարզվելով։ Խորհուրդ, թե ինչպես վերջապես անցնել առողջ ապրելակերպի, ուղղակի սկսեք հիմա ու դա պահպանեք ամբողջ ընթացքի, ամբողջ կյանքի ընթացքում, ոչ թե միայն այս կարճ օրերին։ Սննդի որոշ տեսակների բարերար ազդեցության չափազանցումից վտանգավոր բժիշկ Իրիցյանը համարում է կորոնավիրուսի պանդեմիան որպես առիթ օգտագործելը պատվաստումների դեմ շարժումների նոր թափ հաղորդելու համար, թեև դեռևս գոյություն չունի նոր կորոնավիրուսի պատվաստանյութ, բայց վարակն արդեն անտիվաքսերի ուշադրության կենտրոնում է։ Նոր առասպելներ, նոր մարազմի հասնող տեսություններ սկսեցին առաջանալ ու շրջանառել, մասնավորապես հեղուկ չիպերի մասին, չգիտեմ, հատուկ մտածված ինչ-որ խնդիրների մասին, չլինելով որևէ կենսաբանությանը կապված ոլորտի մասնագետ, կարող են մասնագետներ հետ վիճել, փորձել ինչ-որ վկայակոչել ինչ-որ կայքեր արեմության։ Մեդիակետ.am կայքի լրագրող Կարինե Ղազարյանը փորձել է մեկ հոդվածում իմի բերել, թե ինչ են քննարկում Facebook-ում պատվաստումների դեմ արտահայտվող խմբերն ու օգտատերերը կորոնավիրուսի մասին։ Լրագրողը նկատել է, որ շարժմանն անգամ միացել են որոշ բժիշկներ, նրանցից մեկը նյարդավիրաբույժ Մարինա Խաչատրյանն է, ով տարիներ առաջ ընդդիմադիր Զարուհի Փոստանջանի հիմնադրած Երկիր Ծիրանի կուսակցության ունիցեր, ապա հեռացավ։ Հիմա այս հակապատասխանային արշավի արդյունքում սրանք մտածեցին ինչ անեն, ինչ չանեն և որոշեցին համաճարակի իմիտացիան է, որտեղ այս ամբողջը ես արդեն համոզված եմ, որ սա fake համաճարակ է, ահուսարսափ տարածելու նպատակով։ Հայաստանյան անտիվաքսերի Facebook-յան էջերն, ինչպես նաև այս օրերին տարածվող դավադրությունների տեսություններն ուսումնասիրած լրագրողի խոսքով, Հայաստանում ու ողջ աշխարհում տարածված պատումներից մեկն այն է, թե աշխարհում կան մի խումբ չար և զորեղ մարդիկ, որոնք ցանկանում են տոտալիտար իշխանություն հաստատել և մարդկանց կյանքերը կառավարել։ Այս տեսությունն այժմ հարմարեցվել է կորոնավիրուսի պանդեմիային։ Եվ ըստ այդ դավադրության տեսության, կորոնավիրուսի համավարակը կազմակերպված համավարակ է, և դրա նպատակը այն է, որպեսզի պատվաստումները տարբեր երկրներում դարձնեն պարտադիր։ Վերջին շրջանում ավելի հանրահայտ դարձած New World Order կամ նոր աշխարհակարգ դավադրության տեսության համաձայն տարբեր գործողություններով նախկինում այդպես էլ հաջողության չհասած աշխարհը ղեկավարել փորձող գաղտնի հզոր ու հարուստ գլոբալիստների խումբը ստեղծել ու տարածում է կորոնավիրուսը ի վերջո մարդկանց պատվաստելու և դրա անվան տակ չիպավորելու նպատակով։ Կարինե Ղազարյանի խոսքով այս մասին պատումները քիչ չեն նաև հայկական Facebook-ում և տարածվում են ոչ միայն հանրությանն անհայտ, այլև արդեն հայտնի մարդկանց կողմից։ Օրինակ, Սննդամթերքի անվտանգության պետական ծառայության նախկին պետը մի լրատվամիջոցի տված երկար հարցազրույցի ժամանակ 40 րոպե խոսում էր նրա մասին, որ սա պատահական չի և Bill Gates-ը ստեղծել է այս ամեն ինչը, որպեսզի մեզ ուրեմն ճնշի, դարձնի համաշխարհային ուրեմն չար ուժերի կառավարած պետությունների համաճիկներ։ Հայտնի դավադրության տեսություններն, այսպես ասած, ապացուցել փորձող տեսանյութերն ու լայվերը երբեմն հազարավոր դիտումներ ունեն սոցցանցերում։ Այդպիսի մի օգտատիրոջ հանդիպեցինք Facebook-ում, նա մի քանի մասերից բաղկացած լայվերով ցանկանում է մեջբերեմ բացել մարդկանց աչքերը և ապացուցել, որ ինքը ոչ թե հայտնի դավադրության տեսության հետևորդ է, այլ սեփական հետազոտություն է արել ու պարզել, թե կեղծ համավարակի տարածման վերջնական նպատակը մարդկանց
մարդկանց չիպավորելն ու վերահսկելն է։ Իսկ վակցինացիան, ես չգիտեմ, վակցինացիան դա գլխականակը կրճատելու միջոց է միայն, թե այդ դրա ժամանակ կարող են նաև չիպավորել, այսինքն հեղուկ չիպի միջոցով մարդկանց բանանել, ստրկացնել եւ այլն եւ այլն։ Ես այս ամեն ինչը, որ խոսում եմ, ֆանտաստիկա կարող է թվի շատերի համար, բայց ես ապացույցները բոլոր բերում եմ։ Մամուլի հոդվածներ ու հրապարակումներ աղավաղող, երբեմն պարզապես աղբյուրներ չնշող, բայց եզրահանգումների եկող այս օկտատիրոջ տեսանյութը, որտեղ նաև պնդում կա, թե Շվեդիայում կարանտինի կարիք չկա, որովհետև մարդիկ այնտեղ արդեն չիպավորված են, Facebook-յան իր էջում կիսել էր նաև ՏՏ ոլորտի հայտնի փորձագետ, ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության ղեկավար Կարեն Վարդանյանը։